Ինչպես արդեն հայտնի է, 3 պարոնյան Լեո փողոցների խաչմերուկում մահվան ելքով վրաերթ է տեղի ունեցել, որի ժամանակ 29-ամյա հղի Սոնա Մնացականյանը մահացել է։ Նրա ծնողները հայտնի բժիշկներ են։ Հայրը բժիշկ վնասվածքաբան Մնացական Մնացականյանն է, իսկ նրա մայրը մանկաբույժը։ Հիմա սկի մեջ եմ, չեմ ցանկանում խոսել, բայց չեմ ցանկանում, որ այս դեպքը քաղաքականացվի։ Կաշխատեմ այնպես անել, որ չքաղաքականացվի։ Այդ ամենը թող մնա հետագային։ Առավոտ կետեմին ասել է մահացած կնոջ հայրը։ Նա ասել է նաև, որ կպարզի դեպքի հանգամանքներն ավելի ուշ, թե ինչպես է դեպքը տեղի ունեցել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։